Ելակետ լրատվական գործակալության մասին խոսեմ, ելակետ լրատվական նախկինում, այդ ներկայումս ելակետ տեղեկատվական գործակալություն, ինչու որովհետև իք ժամանակահատվածում տարիներ անց մենք հրաժարվեցինք ուղղակիորեն լրատվական հարթակ լինելուց եւ սկսեցինք իրականացնել սեփական այն նախագծերը, որոնք այսօր կարճ բայց փոքր հոլովակի մեջ մենք ներկայացրեցինք ձեզ։ Ինչն է նպատակը, որն է անելիքը առաջիկայում։ Այսօր ելակետ տեղեկատվական գործակալությունը գործում է Հայաստանի Հանրապետություն եւ մենք ինքեր ենք ստեղծել նրանման գործնություն ծավալելու նաեւ միացյալ նահանգներում համար։ Արդեն ունենք 3 նախագիծ միացյալ նահանգներում, արդեն պատրաստ է մեր աղավարը, մենք ունենք փոքր բայց ձևավորված թիմ եւ առաջիկայում ունենանք շատ ավելի մեծ գործ անելիք, որը կարողանանք հաստատիորեն ներկայացնել ձեր դատին։ Միացյալ նահանգներում մարտահրավերները գրեթե նույնն են, ինչպես մնացած բոլոր համայնքներում. Ունենալ հայալեզու տեղեկատվական հոսք, շփվել եւ ներկայացնել հայկական կենտրոնների գործունեությունը, կազմակերպել տարաբնույթ միջոցառումներ, որոնք կնպաստեն եւ կօգնեն, որպեսզի հայկական համայնքը եւ հայ բնակիչները Միացյալ նահանգներում, մասնավորապես Կալիֆորնիայում եւ Լոս Անջելեսում շարունակեն մտածել Հայաստանի մասին, մասնակցել հայկական նախագծերին եւ իրականացնել ազգային ինքնության պահպանությանը միջված հստակ գործնեություն, խրախուսել մարդկանց բոլոր այն անհատներին, որոնք գործնեություն են իրականացնում եւ փորձում են օգնել Հայաստանին։ Հայաստանում իրականացվող գործնեության մասին թող ներկայացնի Անուշը, ավելի հստակ, ավելի կոնկրետ, ինչ պլաններ ունենք, ինչ ենք նախատեսում, միայն ասեմ այն ապակա ծրագրերի մասին, որ հույս ունեմ եւ հաստատի նաև կարող եմ ասել, որ համոզված եմ, որ մենք մյուս տարի հերթական անգամ ավանդույթի համաձայն փետրվար ամսին հավաքվելով կարողանալու ներկայացնենք եւս մեկ նոր նախագիծ, որը իրանից կներկայացնի 24 ժամվա ելակետի եթեր ունենալու եւ եթեր դուրս գալու նախագիծը։ Սա պետք է լինի համացանցային ստրիմինգի տարբերակով, մերօրյա լուծումներով, ինչը պետք է հնարավորություն տա մեր թիմին շատ ավելի մեծ ծածկույթով ներկայանալ եւ ներկայացնել այն բոլոր նախագծերը, որը որ մենք ունենք։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ բոլորին եւ խոսակցում եմ փոխանցում Անուշ Սարգսյանին։